Նոր ճանապարհների, դպրոցների կառուցում, բնակարանաշինություն, համայնքների զարգացման ուղղված ծրագրեր։ 2023-ին Տավուշի մարզը հրաժեշտ է տալիս դրական արդյունքներով։ Մարզպետ Հայկ Ղալումյանը հատկապես առանձնացնում է պետություն համայնք արդյունավետ գործակցությունը։ Սուբվենցիոն ծրագրեր են իրականացվել բոլոր 4 խոշորացված համայնքներում։ Արժեքը գերազանցում է նախորդ տարվա ցուցանիշը։ 2023 թվականի միջգյուղատնտեսական հանձնաժողովի կողմից Տավուշի մարզում հաստատվել է թվով 15 սուբվենցիոն ծրագիր, որոնց ընդհանուր արժեքը կազմել է 4.2 միլիարդ դրամ, որտեղ համայնքի ներդրումը կազմել է 1.9 միլիարդ դրամ և հարավարության համաֆինանսավորումը կազմել է 2.3 միլիարդ դրամ։ 13 ծրագիրը ամբողջությամբ ավարտվել է 23 թվականին, 2 ծրագիր կտեղափոխվի 24 թվական, որոնք կավարտվեն 24 թվականին։ 2023 թվականի սուբվենցիոն ծրագրերը ուղղված են եղել ճանապարհների, խմելու և ոռոգման ջրի համակարգերի, մշակութային և կրթական համալիրների և այլ ամենատարբեր ենթարակառուցվածքների արդիականացմանը, որոնք տնտեսական զարգացման համար ամենակարևոր խթաններից մեկն են։ Հայկ Ղալումյանի խոսքով տարին մարզի համար ճանապարհաշինական էր։ Պետբյուջեի ֆինանսավորմամբ հիմնանորոգվել են և միջպետական, և հանրապետական, և մարզային ու համայնքային նշանակության ճանապարհներ, կամուրջներ, արհեստական կառուցվածքներ, հենապատեր։ 2023 թվականի ընթացքում մարզում իրականացվել է և շարունակում է իրականացվել շուրջ 100 կիլոմետր ճանապարհների հիմնանորոգման աշխատանքներ և շուրջ 830 կիլոմետր ճանապարհների պահպանման և շահագործման աշխատանքներ, որոնց ընդհանուր արժեքը մոտ 14 միլիարդ դրամ է։ 300 դպրոց և 500 մանկապարտեզ ծրագրով մարզում շարունակվում է աննախադեպ ծավալով դպրոցաշինությունը։ Ավարտին են մոտենում մարզի 3 դպրոցների շին աշխատանքները, դա Գանձաքար յուղի 480 աշակերտականակ ունեցող դպրոցն է, Գիրանցի և Դովերի 150 աշակերտականակ ունեցող մոդուլային դպրոցներն են։ Տարվա սկզբին մեկնարկ կտրվի նաև Գոշի և Նավուրի 150 աշակերտականակ ունեցող մոդուլային դպրոցներին։ Կառավարության որոշմամբ հաստատվել է նաև Տավուշի մարզի 8 գյուղերում նոր դպրոցների կառուցման և 5 գյուղերում կրթահամալիրների կառուցման ծրագիրը։ Պետական աջակցության ծրագրեր են ուղղվել ոչ միայն գյուղատնտեսության ոլորտին, այլև հատկապես սահմանամերձ բնակավայրերում ընտանիքների բնակարանային ապահովմանը։ Ուրախությամբ ուզում եմ նշել, որ մարզում 2023 թվականին 144 շահառու արդեն բնակարան է կառուցում և մոտ 100 շահառու դիմել է բանկեր, որպեսզի օգտվի ծրագրից։ Հայկ Ղալումյանը կարևորում է նաև պետություն մասնավոր հատված գործակցությունը, որի հաջողված օրինակներ կան, իսկ նոր տարուց ակնկալիքները ավելի մեծ ձեռքբերումներն են։ Նարեվ Ոսկանյան, Գայանե Թամամյան, Վահե Թամամյան, Լուրեր։